Միացյալ Նահանգների պետական առողջապահական Medicare եւ Medicaid ծառայությունների տնօրեն Մեհմետ Օզը վերջին երկու օրը սոցիալական մեդիայի եւ ամերիկյան լրատվամիջոցների առաջին էջերում է Լոս Անջելեսի հայաշատ Վեն Նայս քաղաքից հրապարակած իր տեսանյութից հետո։ Բժիշկ Օզը համբավ է ձեռք բերել իր հեռուստաշոուի շնորհիվ, օրերս մեկտեղելով նախկին մասնագիտությունն ու ներկա պաշտոնը, Վեն Նայսում նա նկարահանում էր հայկական փոքր բիզնեսներն ու հայերին մեղադրում առողջապահական խարդախությունների համար։ Տիգրանակերտ «Թարմ լավաշ» կոչվող հացի փռի դիմաց կանգնած վստահեցնում, որ այդ տարածքի հոսպիսային եւ տնային խնամքի ընկերություններն իրականացրել են մոտ 3,5 միլիարդ դոլարի խարդախություն հայ-ռուսական հանցավոր խմբավորման կազմակերպմամբ։ Համայնքի արձագանքը չուշացավ։ Տեսանյութի հրապարակումից հետո հայկական կազմակերպությունները հայտարարություններ տարածեցին՝ Մեհմետ Օզին դատապարտելով հայ համայնքին թիրախավորելու համար։ Հայերին միացել են նաև ամերիկացի կոնգրեսականներ, նահանգային ու տեղական ընտրված պաշտոնյաներ։ Խստորեն անշուշտ կդատապարտենք այս բոլոր արարքը, որ նույնիսկ կառավարական պաշտոնյա մը կարելի չէ այս մեկը ընէ, եւ այդ մեկը պէտք է որ հստակաբար ինքն իր հետեւանքները ունենա։ Այդ հետեւանքները ուզենք որ իրագործվին, եւ մեր բոլոր ընկերներուն, բոլոր բարեկամներուն, գործակիցներուն կհորդորենք, որ մնան մեր հետ եւ աշխատին մեր հետը ավելի արդարություն բերելու այս նյութին։ Ամերիկահայ համայնքը Մեհմետ Օզի վերաբերմունքի շարժառիթ է համարում այն հանգամանքը, որ նա 2022 թվականին Փենսիլվանիայում Սենատի ընտրություններում պարտվել է իր մրցակցին, որին սատարում էր հայ համայնքը։ Նա քննադատության էր արժանացել նաև Հայոց ցեղասպանությունը չճանաչելու համար։ Չնայած այս ամենին, նա, որպես ամերիկյան պաշտոնյա, իրավունք չունի մերկապարանոց մեղադրանքներով թիրախավորել հայկական համայնքը, ասում են հայ գործիչները։ Լոս Անջելեսի մեջ մենք ունենք 100-ից ավելի տարբեր լեզուներ, որ խոսվում են 10 միլիոն բնակիչների մեջ, եւ խնդիրներ լինելու են, բայց ճիշտ չի, որ միայն մեղադրել մեկ պստիկ, մեկ փոքր խումբը եւ ասել, որ այս սրանց պատճառով է, որ էս է լինում։ Այս խոսում է իրեն նենգամիտությունի մասին եւ իրեն թույլությունի մասին, որ փորձում է այս առիթը օգտագործի, որ հայերին վատ ցույց տա։ Բժիշկ Օզի քայլը դատապարտում են նաև հայ իրավաբանները, գնահատելով հայերին թիրախավորելու հետևանքներն իրենց ոլորտում։ Նրանք չեն բացառում, որ հնարավոր են խարդախության դեպքեր, բայց միայն ամերիկահայերին մատնացույց անելը կանխակալ վերաբերմունք է ձևավորում համայնքի նկատմամբ։ Չարաշահում լինում է, բայց չի կարելի վերցնել հասարակության մի մասին, փոքրամասնությանը, այսպես ասած, վարկաբեկել, որովհետև դա անմիջական ազդում է այդ մարդկանց ճակատագրերի վրա։ Այսօր ես գնում եմ դատարան, արդեն ամերիկյան ժյուրին այս մարդկանց նայում է օտար աչքերով։ Հայ գործիչներն ուշադրություն են հրավիրում նաև հանգամանքին, որ իր մեղադրանքները տարածելու համար Մեհմետ Օզը ընտրել է ամենադիտվող ֆորմատը՝ կարճ տեսանյութ սոցիալական հարթակում։ Այս հանգամանքը շեշտեց նաև Կալիֆոռնիայի նահանգապետը։ Գևին Նյուսոմը փաստեց, որ Օզի թիքթոքյան տեսանյութից հետո հայկական փոքր խանութի շրջանառությունը արդեն նվազել է 30%-ով։ Նույն պատկերն է նաև Օզի ցուցադրած թաղամասի մյուս հայկական բիզնեսներում։ Կալիֆոռնիայի նահանգապետի գրասենյակը քաղաքացիական հայց է ներկայացրել Մեհմետ Օզի դեմ, նրան մեղադրելով Հարավային Կալիֆոռնիայում ամերիկահայերի նկատմամբ խտրական վերաբերմունք ցուցաբերելու համար։ Լիլիթ Սեդրակյան, Գարեգին Վարդանյան, Լուրեր, Միացյալ Նահանգներ։